կարող ենք նույն մարդուն հանդիպենք տարբեր ժամանակահատվածներում, բայց նրան ոչ նկատենք, ոչ էլ նրան արժևորենք մեր կյանքը։ Հետո գալիս է մի փուլ, կամ մենք ենք պատրաստվում, կամ նա է պատրաստվում, կամ նա ինչ-որ մի բան վերապրում, որը ես չեմ վերապրել, ես իրան չեմ տեսնում, հետո երկուսս էլ արդեն վերապրելուց հետո կարող ենք տեսնել ու հասկանալ ինչքան հարազատ են երկուսի զգացողությունները։ Մենք նրանց ուղղակի վեր գտնում ենք, որովհետև ինչ-որ շատ տարօրինակ են այդ նույնություններն ու նմանությունները, նույն խմորից կարծես լինես, թե պետ բաղադրությունները այլ են, տարիքն է այլ, նախասիրությունները կարող են շատ տարբեր լինել, նույնիսկ կարող են տարբեր լինել կարծրությունները, մեկը լինի շատ փխրուն, մյուսը լինի շատ կարծրու ամուր, եւ այնուամենայնիվ հետաքրքիր մի բան կա, որ դու քո ընկերոջը հսկայական սրահի հակառակ անկյունում առանց որևէ խոսքի, առանց որևէ ժեստի, առանց հոնքը բարձրացնելու եւ աչքը թարթելու հասկանում ես։ Երևի թե իմ ամենամեծ թերություններից մեկն է, ես ամենաթանկ բաները բոլորովին չեմ նկատում սկզբում։ Հետո երբ որ բացահայտում եմ, այդ մարդը արդեն իմ շրջապատում է, երբ որ ես իրեն բացահայտում եմ, որ Աստված իմ, ես մարդն ասա գանձա իրականում, այդ արդեն բավական ժամանակ անցած լինում։ Իրականում իհարկե Վախթանգը հենց սկզբից ինձ զարմացրեց շատ յուրահատուկ նուրբ դիպուկ դիտողականությամբ եւ նույնքան չասեմ հաշվարկված, բայց չափված է ված, այսպես էլի դա հաշվարկ չի, ճշգրիտ քայլելով։ Ընկերության վերաբերյալ բանաձևեր չեմ կարող տալ, դա շատ ինդիվիդուալ, երկուսի բաժին, երեքի բաժին, համախոհները շատ չեն լինում, նույն զգացողությունները վերապրելը դա շատ հազվագյուտ երևույթ է, եւ եթե գտնում ես այդպիսիներին, երջանիկ մարդ ես։ Հեղինական երգի փառատոնի սրտի քիչ են եղել, բայց ունեցել են բավականին արմատական շատ կարևոր դերեր են ունեցել, հա։ Այդպիսի մի փառատոն տեղի ունեցել 90-ականների կեսերին, որտեղ եւ ցանոթացել եմ Արմինեի հետ։ Այդ փառատոնից ամիջապես հետո մենք 4 ընկերներով միասին կազմակերպեցինք մի համերգ եւ 4-ով միասին համերգ տվեցինք, որը կոչվեց Զրույց։ Իհարկե դա ընդհանրապես այն ելակետային մի փոքրիկ բաժինն է, որովհետև փառատոնի ընթացքում ցանոթացանք շատ-շատ մարդկանց հետ, բայց այդ ընկերության ամենակարևոր բաժինը Արմինեի հետ շարունակվեց իր առանցքային բավականին կարմիր, հաստ թելով, հա, ընդգծված շարունակվեց, եւ տարիների ընթացքում դրանք ավելացել եւ ավելացել այն հարազատությունները, հա, հարազատ բազմակետերը, որովհետև ամեն մի հարազատության այդ ձեռքբերման զգացողության հետ եւ թե նախապատմություն կա մեծ, թե բազմակետ կա, որովհետև նա անդադար զարգանում է։ Ես իրեն իմ բոլոր ընկերներից հատուկ առանձնացնում եմ մի բանի համար։ Ինքը ինձ միշտ հնարավորություն է տվել կորչելու, փախչելու եւ թաքնվելու։ Մեր ընկերության, երկարատև ընկերության ընթացքում կային ամիսներ, կային տարիներ, երբ որ ես կարող էի թաքնվել, կորչել, ընդհանրապես չգրեի, չստեղ, կամ գրում էի, ստեղծագործում էի, բայց չէի ցուցադրում, դա չէի անում բեմ, եւ ինձ տալիս էին այդ ժամանակը, տալիս էր այդ հնարավորությունը։ Վախթանգը երբեք չի պնդել ինձ, այ արի, սա անենք, սա չէ։ Կա իմպուլսը, դու սկսում ես աճել, դու կաս այդտեղ, ինքան միջապես կողքիդ է։ Կան բաներ, որ արդեն խոսել ենք, ասել ենք, ինչ-որ հետաքրքիր է, մենք արդեն համարյա չենք խոսում իրար հետ, զարմանալ է, մենք շատ-շատ մտերիմ ընկերներ ենք, բայց շատ հազվադեպ ենք խոսում, որովհետև խոսելու կարիք չկա, մենք կարող ենք շատ կարճ ինչ-որ բան քննարկենք բանաձևի
մաքրության հասած, այսինքն այս բանը պիտի արվի այսպես, վերջ։ Լրությունը շատ հաճախ ավելին էլ կարա անի։ Թեպետ ես երբևէ այդ խնդրի չեմ ունեցել ասել չասելու։ Ես կարող եմ օտարին չասել, ում ինձնից հեռու եմ թողել կամ ինչ-որ սահման եմ դրել, որովհետև հասկանում եմ ինչ-որ մի բան իր ներսում իմը չի։ Իսկ հարազատի պարագայում ես երբևէ այդ չասելու խնդիրի չեմ ունենում, նույնիսկ ճիշտակառակը կարող է շտապեմ առաջինը ահազանգեմ, թույլ տրված, ասենք ինչ-որ մի փոքրիկ ճիշտ ու սխալի համար, որ շատ արագ շտկվի, որ անհետևանք անցնի։ Այդ առումով դա չգիտեմ, անունը ներողամտություն կդնենք, թե անունը կդնենք հոգատարություն, հոգասիրություն եւ այլն, բայց կարծում եմ, որ այդ ամեն ինչը իրար հետ միասին այդ հարազատ բառն է։ Ես չգիտեմ ընկերություն անել, իրականում չգիտեմ։ Իմ մոտ ավելի շատ ստացվում է հոգատարության նման մի բան։ Ընկերությունը ինքը հավասարի հարաբերություն էր։ Ես չգիտես ինչի միշտ առաջ եմ ընկնում, հաճախ վերցնում եմ իմ վրա։ Տենց իրեն ասում, կան մարդիկ, ովքեր կան կանայք, ովքեր բնությունից ծնվում են մայրիկներ, դու բնությունից հայրիկ ես ծնված, ուղղակի այդպիսին է բնույթը։ Եթե կան շրջապատում մարդիկ, ովքեր դրա կարիքը ունեն, եւ եթե վախթանգի շրջապատում են, ուրեմն նրանք պաշտպանված են, ապահովված են։ Անորջային տակ հոգու մի միտքը, հոգուս վեղ մարդականքը, երկինքներում դաջված աղոթքը իջավ հանկարծ ու կատարվե։ Գնացել ենք բազմաթիվ ճանապարհներ եւ երեխաներս ինձ հետ։ Ինքը միշտ գիտի, որ ես, եթե ես որևէ տեղ գնում եմ, ապա ձագուկներս ինձ հետ են։ Ուրեմն հանգիստ եմ, որովհետեւ Վախթանգն են տեղը։ Որովհետեւ իմ ընկերոջը կարող եմ վստահել ինձ համար ամենաթանկը, վստահ լինելով, որ ինքը այդ ծնողական հոգատարություն կունենա, կցուցաբերի իրենց նկատմամբ։ Ավելին գնահատել ընկերոջը, ես չգիտեմ, կա արդյոք ավելի բարձր գնահատական, որով դու կարող ես ընկերոջը նկարագրել։ Ուրվական եմ թափառում եմ, հուզառատ հոգիս մաշում, կյանքը իմ շարունակում է, նոր հույզեր ինձ ավետում, կյանքը իմ շարունակում է, կյանքը իմ շարունակում է, նոր հույզեր ինձ ավետում։ Մենք զինակից ընկերներ ենք, զինակիցի կարգավիճակում մեկ ես ինչ որ մի բան հոգնած կլինեմ, ինքը ինձնից կվերցնի, մի քիչ ավել կտանի իր վրա, իր ուսերի վրա, շատ հաճախ փխրուն ուսերի վրա, բայց կտանի շատ պատվով եւ միջև վերջ։ Մեկ կտեսնեմ իր հոգնածությունը, ես կվերցնեմ, բայց դե ցանկացած դեպքում դա չի քնարկվում եւ դա առարկայական չի դառնում, որովհետեւ մենք երբևիցե կշերք չենք դրել, կշերքի կողմերը չենք ապահովում։ Պարզապես անում եք սանումեն ինչ որ պիտի անի։ Ել չեմ նկատում գետակը մարդկանց, թռչունները կարծես երկինքը։ Շատ լավ ընկերներ ունեմ, որոնք այդ ցավին չկարողացան դիմանալ։ Իմ ամուսնու զոհվելու լուրն էին կարել։ Ես ինքս էլ անցել են արդեն տարիներ, 7 տարի է արդեն անցել։ Բայց միևնույն է, ամեն անգամ մեկ այլ ձևով եմ վերապրում։ Բայց կամ միշտ մեկը, ով որ քեզ պատրաստ է ճահճից դուրս հանելու։ Ֆիզիկապես ապրելը դա հարցի մի կողմն է միայն, բայց որ կարողանաս վերգտնել քո ներդաշնակությունը հոգևոր եւ ճիշտ ձևով, ճիշտ վայրում, ճիշտ մարդկանց միջավայրում, առանց ցնցումների ենթարկվելու, միշտ չափավոր ձևով, ժամանակի տարածության մեջ չափավորած եւ միշտ փայփայելով ինձ համար այդքան կարեւոր, այդքան թանկ իմ ընտանեկան ամբողջությունը։ Երկրին իջնի անմեղ ցավ, կորչեն միգուցե ինչ որ մենացած պահերի կարողանում ես փրկողակ որպես դիտես այդ երևույթը։
մարդը ինչքան էլ ուժեղ լինի, իր թուլությամբ է ուժեղ։ Երբ մենք գիտակցում ենք մեր մարդկային լինելը, եւ այդ մարդկայինի մեջ կարողանում ենք հասկացված լինել, սատարված լինել, սիրված լինել, այդ առումով նման մի հարստություն էլ իմ ու Արմինեի վաժին։ Վաղթանգին դրված է ճանաչողության նկատմամբ մեծ սերը և միևնույն ժամանակ փորձեր կատարելու յուրահատուկ շնորը, որովհետև մարդիկ կան, որ ձգտում են բացահայտելու, բայց վախենում են փորձ կատարել։ Այինքը կարծում եմ այն մարդկանցից է, ով քաջաբար նետվում է փորձելու, եւ եթե նույնիսկ վայրը ընկնի, նա դրանից չի վախենում, ես այդպես եմ կարծում։ Ինձ համար տարիներ առաջ բացահայտում էր իմանալ, որ Վախթանգը նաև նկարում է, բացի այն, որ Վախթանգը գիթառ է նվագում և երգում է, բացի այն, որ Վախթանգը իսկապես ունի պոեզիայի իրոք շատ նուրբ ընկալում, շատ-շատ նուրբ, և ես հավասարապես սիրում եմ նրա և հայերեն, և ռուսերեն պոեզիան։ Երևի թե մեր ամենամեծ ընդհանրությունը Վախթանգի հետ այդ բազմաթիվ նախասիրություններն են, որոնք անվերջ են ու անհամար։ Իհարկե գլխավոր այդտեղ մեզ միավորողը երաժշտությունն է եղել և հեղինակային երգը, նույն ոճը, նույն մտածողությունը, հաճախ նույն խնդիրների ձևակերպումը։ Իդեպ պիտի ասեմ, մենք համերգներ ունեինք և այն սկզբնական շրջանում անընդհատ ելույթներ էինք ունենում իրար հաջորդելով, որովհետև երբ Վախթանգը սկսում էր երգել մի թեմայի շուրջ, ես անմիջապես ուզում էի շարունակել, որովհետև ես ունեի մեկ այլ երգ գրեթե նույն թեմայով, գրեթե նույն բանի մասին, բայց մի քիչ այլ տեսանկյունից նայելով, եւ ստացվում էր մի տեսակ երկխոսություն, անընդհատ ստացվում էր յուրահատուկ երկխոսություն երգերի միջոցով։ Ես դարձնեմ մի փոքրիկ տուն արևով լցված ու պայքարն այս անիմաստ սիրով ապրեմ։ Մենք շատ հաճախ ենք իրար հետ համերգներ տվել, որովհետև Արմինեն ունի շատ լավ պատկերավոր զգայականություն երգի միջոցով փոխանցվող և շատ լավ մեղեդայնություն, որը նույնիսկ հաճախ քնաբերի նման կարող է տենց քեզ հոգիդ հանգստացնի։ Իմ երգը այդպիսին է չի, բայց մենք մեկս մյուսին փոխլրացնելու երգ ունենք և բեմում այդ փոխլրացումը բավականին շատ հետաքրքիր է ընկալվում նաև և մի քիչ հանգստացնում, մի քիչ ոչ հակառակը, և այդ պատճառով է, որ մենք տարիներ ի վեր միասին շատ երևույթ, շատ համերգներ միասին ենք կազմակերպում։ Դու գույներն եք իմ սիրո, աստղեր կապույտ երկնքի աստղեր։ Առհասարակ ընկերական, այսպես ասած, կանոնադրությունը, հա, ներքին չգրված կանոնադրությունը, իր ներսում պարունակում մի կարևոր սկզբունք, դա այդ հավասարների հարաբերություններ են, որովհետև ընկերը այլ կերպ չի լինում, դա հավասար են, այլ խնդիրը, որ դու կյանքիդ ընթացքում քո տեսակով հայր ես, դու հոգս ես վերցնում քո վրա, մեկը ընկեր է, ինքը թևութիկունք, մյուսը հարազատ է, ինքը եղբայրը, բայց դա մարդկային ներքին տեսակին, ինչ վերաբերում է նրա արտաքին դրսևորումներին, մենք հավասարի կարգավիճակում իրար հետ հարաբերվելու բաժին ունենք, այլապես դա ընկեր չէր կոչվի։ Իմ աշխարհընկալման ու կենսակերպի վրա մեծագույն ազդեցություն ունի իմ բուն մասնագիտությունը, որով ես վերջին տարիներին մի փոքր ավելի սեղմ ժամանակ եմ կարողանում գտնել զբաղվելու, բայց որը իսկապես պայմանավորել է իմ ամբողջ գիտակցությունը։ Ես հնագետ եմ, ես ընկալում եմ
ամեն ինչ տարածության ժամանակի մեջ, այնպես ինչպես հնագետն է գալում շերտ առ շերտ եւ ժամանակի ճիշտ հետ հաջորդականության մեջ։ Եվ հետաքրքիրն այն է, որ ֆիզիկապես պեղելուց 20 տարիների, 20 տարի եւ ավել ընթացքում ես սկսեցի նաեւ պեղել հոգեվորի մասով։ Այդ նույն մեթոդը կիրառել մարդու էությունը բացահայտելու մեջ։ Եթե հետադարձած կանեմ, իհարկե պակաս կլիներ, բայց հետադարձ չպիտի անեմ, որովհետև եթե ինչ-որ մի բան քեզ համար թանկա, դու ամեն ինչ անում ես, որ ինքը քո կյանքից չպակասի։ Եվ ընկերությունը, ինչպես եւ շատ-շատ մարդկային փոխհարաբերություններ, նաեւ պիտի դիտարկել վարող կրակի հետ, որի մեջ ամեն մեկդ ձեր բաժին փոքրիկ թե մեծ փայտ ունեք դնելու, առանց չափելու փոքրա թե մեծ։ Անսահման երջանիկ եմ զգում, որովհետև զգում եմ, թե որքան շատ է ինձ սիրում Աստված, որ ինձ պարգևել է բոլոր այն մարդկանց, ովքեր իմ կյանքում կան եւ եղել են։ Ես չեմ ասում եղել են, որովհետև իրենք կան ինձ համար, անկախ նրանից, որ այստեղ են, թե այլ հարթության մեջ։ Եվ ամենակարևորը, որ ես ունեմ այդպիսի ընկերներ, որ կա Վախթանգի նման ընկեր։ Ես կարծում եմ, բոլոր նրանք, ովքեր Վախթանգի հետ ընկերություն են անում, իսկ Վախթանգը շատ լավ ընկերներ ունի, շատ ամուր ու սերտ ընկերություն ունի, կարծում եմ իրենք կհամաձայնվեն ու կասեն էլ ավելին, կասեն Վախթանգի այն կողմերը, որոնք ես չեմ ճանաչում, բայց ես հաճույքով եմ կանխավայելում այն միտքը, որ դեռ առջևում կան բացահայտումներ ու կան դեռ պեղումներ, որ ես պիտի անեմ գտնելու իմ ընկերների, իմ ամենալավ ընկերոջ Մարգարիտները։ Դեն ինչ որ ունես շատ թանկա, հետևաբար եւ պիտի պահես։ Պիտի պահես վառվող կրակի պես, պիտի պահես աղբյուրից իջնող մաքուր ջրի պես, օտար պղտուր ջրեր չխառնելու համար։ Դա հոգս է, ինչ որ չափով հոգատարություն է, բայց դա հաճելի հոգատարություն է։ Մարդկային փոխհարաբերությունների մեջ ամեն ինչ անել, որ դա լինի բացարձակին ձգտող։ Նորից անդադար հոսքում փողոցի ես, ոչ ոք չի տեսնի ավախ, ոչ մեկի, շտաբող անցորդները թաքցրած հոգիները, անվերջ վազքի մեջ երջ չեն տեսնի։